2011 իշխող կոալիցիայի անդամ Արագած Ախոյանն առաջին անգամ է լսում, որ նախագահի պաշտոնը զբաղեցնող Սերժ Սարգսյանը դեռ այն ժամանակ պատրաստ էր հրաժարվել ազատագրված 5 շրջաններից։ Հաճախ մի սցենար է կորինում ու ասում եք եկեք վերլուծենք։ Սակայն քաղաքականությունը մի փոքր սասանել է պարոն Ախոյանի հայրենասիրությունը, նա նախկինի նման չի պնդում, որ ազատագրված տարածքները պետք է մնան հայերի ձեռքում։ Ո՞վ է կողմ տարածք զիջելու։ Բնականաբար ոչ ոք։ Բայց չգիտեք ինչ է լինելու, ոնց է լինելու։ Պատերազմական գործողություններին չմասնակցած մի խումբ պատգամավորներ հայերեն իրենց ամբողջ հնարավորություններն օգտագործում բնորոշելու հողեր հանձնելու պատրաստ հայ մարդուն։ Դավաճան է, ի՞նչ է, ի՞նչ ասելու բանը։ Ոնց կարան ազդեն։ Մարդը ազգի դավաճան է, ինչի մասին է։ ԲՀԿ-ական Վահագն Մախսուդյանն իհարկե չէր հավատում, որ Սերժ Սարգսյանը հենց այն մարդն է, որը ամերիկյան Bloomberg պարբերականին պատմել է ազատագրված տարածքները զիջելու մտադրության մասին։ Ով է լասի, դա նշանակություն չունի։ Մենք տարածքներ տալու բան չունենք։ Ըստ նրա Իլհամ Ալիևի հետ երբեմն հանդիպող Սերժ Սարգսյանը պետք է ասի, որ մենք գրավյալ տարածքներ չունենք։ Հանրապետական Հերմինե Նաղդալյանը բոլոր հայրենասերներին տեղն է դնում, դրանք գրավյալ տարածքներ են։ Մենք այդ հողերը չենք ուզում, սա մեր բուֆերնի զոնան է։ 5 շրջանները հանձնելու մտքից Տիկին Նաղդալյանը չի ցնցվում, ուրիշ ինչպես պետք է լինի փողզիջումը։ Մեր փողզիջումը ոչ թե 5 գրավյալ տարածքներն են, այլ այդ համալիրը ամբողջական մադրիդյան սկզբունքների։ Բնականաբար Տիկին Նաղդալյանն ինքն էլ գիտի հերթականությունը, Ղարաբաղի անկախության հանրաքվե դրա արդյունքների ճանաչում աշխարհի մակարդակով, հետո հայկական զինված ուժերի հերացում տարածքներից։